Եկեք միասին բացենք և փորձարկենք տարբեր բրենդների ամանորյա հավաքածուները։ Եվ ես ցանկանում եմ առաջինը սկսել Apache-ից։ Լիքը բաներ կա։ Աղի ձողիկ, սենց պեչենկաներ, սենց պեչենկաներ, խլոպյաներ, մի հատ էլ պեչենկա, փուչիկ, ըստ ամենայնի տոնածառի խաղալիք և փոքրիկ սուվենիրչիկ։ Բարև։ Ի դեպ, Apache-ի այս հավաքածուն արժեր 990 դրամ։ Անցնենք հաջորդին։ Եվ մենք հիմա կբացենք Grand Candy-ի սունդուչոկը։ Վայ, վայ, ոնց բացել, որ չի ճողեմ։ Ես հիշում եմ, որ սրանց վրա չիբուրաշկաներ նկարած, թե երազիս մեջ եմ տեսել։ Ես իմ չիբուրաշկա եմ հիշում։ Ստեղ ունենք պեչենկա ու լիքը կոնֆետներ։ Սենց կոնֆետ, սենց կոնֆետներ։ Ես այս կոնֆետը հիշում եմ։ Վախ, մի հատ մի վայրկյան էլի։ Դիզայնը փոխվել է, բայց համը չի փոխվել։ Մանկությանս համն է։ Ես ում հասկանամ, ինչու՞ն է խնդիրը, խի հիմա սենց բաներ նվեր չեմ բերում։ Ի դեպ, Grand Candy-ի հավաքածուն արժեր 960 դրամ։ Եվ վերջում մնաց Yashkino-ի հավաքածուն, որի համար վճարել եմ 1490 դրամ։ Ինչ ունենք այստեղ։ Սենց կոնֆետներ։ Ահա որ շատ կոնֆետներ։ Ահագին։ Դուստը։ Ժելեյկա։ Ինչ որ հաշիվ ֆակտուրա է։ Մի խոսքով Yashkino-ի հավաքածուի մեջ կա լիքը կոնֆետներ։ Եկեք փորձենք Baby Fox-ի ժելեյկա։ Դեղին է։ Վիշնի։ Պրոբուեմ։ Եթե ցանկանում եք այսպիսի ամանորյա կոնֆետների հավաքածուների անբոքսինգները շատ լինեն, գրեք մեկնաբանություններում։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք մեզ, որ չկորցնեք։